Եթերում Պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության Զինուշ հեռուստածրագրի շաբաթօրյա թողարկումն է, բարև ձեզ։ Մայիսի 9-ը հայ ժողովրդի համար տոնական ու խորհրդանշական օր է։ Մեծ հայրենականում տարած հաղթանակը 20-րդ դարավերջին իմաստավորվեց նաև Շուշիի ազատագրմամբ և այդ օրը մեզ համար դարձավ կրկնակի տոն։ Այսպես, մեծ հաղթանակի 67-րդ, ինչպես նաև Շուշիի ազատագրման և Պաշտպանության բանակի կազմավորման 20-րդ տարեդարձների կապակցությամբ Արցախ աշխարհում կայացան բազմաթիվ միջոցառումներ։ Եզրափակիչ ակորդն էլ հնչեց Ստեփանակերտում կայացած աննախադեպ զորահանդեսի անցկացմամբ։ Այս եռատոնի առթիվ Զինուշ հեռուստածրագիրը ջերմորեն շնորհավորում է համայն հայությանը, մաղթելով նոր հաղթանակներ ու նվաճումներ։ Հայրենական մեծ պատերազմ տարած հաղթանակի 67-րդ, Շուշիի ազատագրման և Պաշտպանության բանակի կազմավորման 20-րդ տարեդարձերին նվիրված հաղթանակի զորահանդեսը Պաշտպանության բանակի և հանրապետության ուժային կառույցների մասնակցությամբ աննախադեպ էր ինչպես մասնակից անձնակազմի, այնպես էլ ռազմական տեխնիկայի և սպառազինության որակական և քանակական ցուցանիշներով։ Զորահանդեսին հետևում էին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ներկա ու նախկին պետական, ռազմական և հոգևոր այրերը, բազմաթիվ հյուրեր արտասահմանից։ Զորահանդեսի հրամանատարն էր Պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ գեներալ-մայոր Լևո Մնացականյանը։ Զորահանդեսն ընդունեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-լեյտենանտ Մովսես Հակոբյանը։ Եռատոնի հիմնասյուները հանդիսացող արժեքների և դրանց արարման ակունքներում կանգնած անհատների մասին հաղորդավարական տեքստից հետո վերածննդի հրապարակ են բերվում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Պաշտպանության բանակի պետական և մարտական դրոշները, Պաշտպանության բանակի հրամանատարի ռազմադրոշը և Հայոց բանակի պահապան Աշոտ Երկաթ թագավորի սուրբ խաչը, ինչին հաջորդում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարի ողջույնը զորահանդեսի մասնակից շարասյուներին։ Շնորհավորում եմ ձեզ հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 67-րդ Շուշիի ազատագրման և Պաշտպանության բանակի կազմավորման 20-րդ տարեդարձերի կապակցությամբ։ Ողջույնի ավարտից հետո Պաշտպանության նախարարը բարձրանում է տրիբունա և պատրաստականության մասին զեկուցում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանին, ինչին հաջորդում է հանրապետության նախագահի ելույթն ու շնորհավորական ուղերձը։ Այսօր հայոց բանակի կազմում են և հպարտ կանգնած են զորահանդեսի շարքերում մեր զավակները, ովքեր ծնվել են ազատագրված հայրենիքում և անառիկ են պահում նրա սահմանները։ Հաղթական շարասյուների մուտքը վերածննդի հրապարակ ազդարարեցին Արցախի հերոս գեներալ-լեյտենանտ Քրիստաֆոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանի սաները, որոնց հաջորդեցին հայրենական մեծ պատերազմի վետերանների, Արցախի ազատամարտիկների միության և վերջիններիս երիտասարդական թևը ներկայացնող շարասյունները։ Ես շնորհավորում եմ մեր ամբողջ ժողովրդին այս մեծ հաղթանակի կապակցությամբ և կարծում եմ անցյալ հազարամյակը վերջացավ հաղթանակով, նոր հազարամյակում բացի հաղթանակից ուրիշ բան չենք տեսնի։ Այնուհետև հրապարակը տրամադրվեց Պաշտպանության բանակի միավորումներն ու զորամասերը ներկայացնող շարասյուններին, ովքեր անցնելով մայրաքաղաքի կենտրոնական հրապարակով հավաստեցին ինչպես հավատարմությունը պատերազմական տարիների հաղթական ավանդույթներին, այնպես էլ այսօր և այսուհետ հայրենիաց սահմանների պաշտպանության դիրքերում աննահանջ կանգնելու պատրաստակամությունը։ Ինժեներական, կապի, հետախուզական և հատուկ նշանակության զորքերը հաղթականորեն անցնելով հրապարակով ևս մեկ անգամ ի ցույց դրեցին կարևոր այդ ոլորտների պատրաստականությունն ու կարևոր դերը զինված ուժերի համակարգում։ Ուզում եմ շնորհավորել հաղթանակի, մեծ հաղթանակի օրվա Շուշիի ազատագրման և Պաշտպանության բանակի օրվա առթիվ։ Ինչքան էլ արտաքուստ տարբեր լինեն այս երեք տոները, նրանք կապված են ներքին լուրջ տրամաբանական կապով։ Այսինքն չէին կարող Շուշին չազատագրել նրանք, ովքեր հանդիսանում են մոտակա սերունդը մեծ հաղթանակը կրողների, և Շուշիի ազատագրման օրը չէր կարող չլինել այն բանակի, այն ուժերի կազմավորման օրը, որ իրականացրեց այդ փառավոր հաղթանակը։ Այնուհետև հրապարակը տրամադրվեց ազգային անվտանգության, ոստիկանության և փրկարար ծառայության շարասյուններին, ովքեր ինչպես պատերազմի տարիներին, այնպես էլ այսօր ապացուցել և շարունակում են ապացուցել իրենց հավատարմությունն ու մասնագիտական վարպետությունը երկրի անվտանգության և հասարակական կարգի պահպանության գործերում։ Ես շնորհավորում եմ Արցախի և Հայաստանի ժողովրդին մայիսի 9-ի կապակցությամբ։ Ես ցանկանում եմ բոլորին, որ ամբողջ կյանքում միշտ այսպիսի հաղթանակներ ունենան և միշտ այսպիսի հաղթանակներ նշեն, որովհետև ինձ թվում է դա յուրաքանչյուրիս հաղթանակն է, և ես առաջին անգամ եմ Ղարաբաղում, և ես
Շատ հպարտ եմ եւ շատ ուրախ եմ, որ այսպիսի հզոր բանակ ունենք եւ այսպիսի հզոր ժողովուրդ։ Ուժի, գեղեցկության եւ մասնագիտական վարպետության իսկական ցուցադրում էր ավիացիայի, զրահատանկային, արագ արձագանքման զորքերի եւ հրետանուշարությունների երթևերածննդի հրապարակում եւ մայրաքաղաքի երկնքում։ Վերջիններիս հաջորդեցին հայրենական արտադրության անօդաչու թռչող սարքերի եւ պաշտպանության բանակի հակաօդային պաշտպանության համակարգի շարացումները։ Մենք հոսի մա եկած ենք հարկելու, պայքարելու Ղարաբաղին ազատություն, անկախություն։ Թոս սարսափելի գեղեցիկ է, ասված մեզի օժանդակեց, արևինդակ, ասպոլոր զինվորները դեսներ, շատ ուրախ ենք, հոբարդենք։ Մեր հայկական բանակին շատ հոբարդենք։ Հիացմունքի, հպարտության ամենաիսկական հաղթանակի այս պտուղները այսօր անցնում էին այս հրապարակով ու ես հիշեցի 5-ամյակը Շուշի ազատագրման 97 թվին, երբ որ այս հյուրանոցում էինք եւ հյուրանոցը ավերակ էր, ապակի չկար եւ ինչ էլի հպարտությամբ էինք եւ տարիները գնում են ու հպարտությունը չի գնում, ոչ մի վարքյան հետ չի գնում, չի ընկարկում։ Ես շատ եմ սիրում խաղաղ երկինք եւ միշտ պատրաստ պատերազմի, որովհետեւ դա հաղթող բանակի սկզբունքն է։ Հիասքանչ զորահանդես էր, շատ տպավորիչ։ Դղեք հետ որ նոր խոսում ենք, ասում եք Իրանի զենքերը այն ժամանակ ունենայինք, վերջի լավ զենքերը։ Մեզ համար ոգևորիչ է բանակի այս միջոցառումը։ Երկրորդը, այսպես միջոցառումներ, հաղթանակած միջոցառումներ, ապակա համար հույսով եմ շատ կունենանք։ Մաղթանքը սա է, նեցուկ կանգնենք մենք մեր բանակի կողքին, որ լինի դա ամուր, հզոր եւ հաղթանակած լինի միշտ։ Երբեք չի հուսահատվենք։ Հրապարակի կենտրոնում սկսվում է զորահանդեսի զինվորական շարանցման հանդիսավոր ցուցադրումը։ Զորահանդեսը եզրափակեցին պաշտպանության բանակի պատվո պահակային վաշտի եւ զինվորական նվագախմբի հանդիսավոր շարանցումը, ովքեր ցուցադրեցին շարային եւ մասնագիտական բարձր պատրաստվածություն։ Կարծում եմ զորահանդեսը բացի դրանից, որ մենք ցույց ենք տալիս մեր ժողովրդի բանակի պատրաստականությունը, նաև մեր հակառակորդին որոշակի ազդակներ պիտի հնչեցնի, որ պաշտպանության բանակը պատրաստ է առջև դրված խնդիրի կատարելու եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունն ապահովել։ Ամփոփելով պաշտպանության բանակի թվով 4 զորահանդեսի արդյունքները կարող ենք արձանագրել, որ այն կայացավ եւ լիովին արդարացրեց այն սպասելիքները, որոնք կապվում էին կարևոր այդ միջոցառման հետ։ Նրանում արտացոլվեցին պաշտպանության բանակի անցյալը, ներկան ու գալիքը, ցուցադրվեց այն ժառանգական կապը, որ առկա է սերունդների միջև, եւ այդ ամենը կատարվեց պատրաստության բարձր մակարդակով։ Զորահանդեսը նաեւ յուրատեսակ ռազմաքաղաքական պատասխաններ տվեց հարևան երկրի ղեկավարության անպագորգոր հայտարարություններին եւ փարատեց պաշտպանության բանակի ռազմատեխնիկական ներուժի նկատմամբ թերահավատորեն տրամադրվածների կասկածները։ Եվ ի վերջո զորահանդեսը կրկնապատկեց այն տոնական մթնոլորտն ու տրամադրությունները, որոնք հատուկ են միայն եռատոնին։ Ստեփանակերտում կայացած շքեղ զորահանդեսին զուգընթաց տոնական տրամադրություն էր թևածում նաև մայրաքաղաք Երևանում։ Ձևավորված բարի ավանդույթի համաձայն, ինչպես եւ նախորդ, այնպես էլ այս տարվա մայիսի 9-ին մարդաշատ էր հաղթանակ զբոսայգին, ներկայացնում է Նաիրա Համբարձումյանը։ Մահ իմացիալ անմահություն։ Այս հավատով 451 թվականին մարտի դաշտ նետվեցին մեր նախնիները։ Վարդանանց ոգին մեր պապերին հասցրեց մինչև Բեռլին։ Մովսես Սիլիկյանի, Դանիել Բեկփիրումյանի եւ հայոց մյուս զորավարների ազատատենչ ոգին էլ մեծ հաղթանակ պարգևեց Սարդարապատում։ Մեր հաղթանակների թագն ու պսակն էլ եղավ Շուշին։ Շուշին ցույց տվեց, որ միայն սեփական ուժերով կարող ենք հասնել ազգային հաղթանակների։ Բեկում էր սա։ Եվ այդ բեկումը դարձավ այն հիմքը, որի վրա թե Հայաստանի Հանրապետությունում, թե Արցախում ստեղծվեցին ամենամեծ ձեռքբերումները, մեր բանակները, ասել է սպարապետ Վազգեն Սարգսյանը։ Դա մեր հաղթանակի ոգու թռիչքներ, մեր առաջի մեծ հաղթանակն էր, որը պիտի հաջորդեր նորանոր հաղթանակներ։ Եվ օդը ջուրի պես անհրաժեշտ էր, որ մենք Շուշին ազատագրեինք, մենք հայերս, որպեսզի կարողանայինք անցնել հաջորդ փուլերին հաղթանակի։ Մայիսի 9-ին հաղթանակ զբոսայգին վաղ առավոտից մարդաշատ էր։
հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ իրենց հարգանքի թուրքը մատուցելու էին եկել Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը, հոգևոր դասի ներկայացուցիչներ, Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դեսպաններ, կառավարության ներկայացուցիչներ եւ այլոք։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության նախաձեռնությամբ կազմակերպված միջոցառումը սկսվեց տոնական փոքրիկ շքերթով, որից հետո հայրենական մեծ պատերազմի վետերանները, Արցախի ազատամարտիկները վարչապետ Տիգրան Սարգսյանի, քաղաքապետի եւ մյուս պաշտոնյաների ուղեկցությամբ շարժվեցին դեպի դաշտային ճաշարան։ Տոնական սեղանի շուրջ եւս մեկ անգամ վերհիշելու, արժևորելու եւ շնորհավորելու մայիսյան հաղթանակները։ Պատերազմի վետերանները հպարտությամբ են ցույց տալիս իրենց մեդալները։ Դրանցից յուրաքանչյուրը պատմություն ունի։ Փորձում են հիշել իրենց հերոսական մարտական ուղին ու բացվում է պատմությունների կծիկը, երբեմն հուզումնալից, երբեմն այնքան հերոսական։ Ուկրաինայի Ռովնա, Լուցկ, Դուբնա, Լվով ու Պերեմշել, այդ ամբողջը մենք անցել ենք այդ տարածով, անհետև Լեհաստանի տերիտորիան, գետը հասնելուց ափի մոտ սարուստերը կոտրվել են, մենք մտնենք ջրի մեջ, ամբողջապես թրջված, դե փետրվարը ցուրտ էր, լավ է, լեհացիները, դե ժողովուրդ այն ժամանակ ավելի բարի է մեր նկատմամբ, ընդունեցին, չորացրեցին եւ գնացին, եւ նրանից հետո ամբողջ Լեհաստանի մասնակցել Լեհաստանի ազատագրմանն եք մահացել։ Հայրենական պատերազմը դա հայ ազգի համար մի մեծ վերջանալուց հետո, հայրենական պատերազմի ավարտից հետո հայ ազգը պետք է պարծենա, որ աշխարհին տվեց 5 մարշալ, մի քանի 100 կամ ավելին գեներալներ, ել չեմ ասում 107 սովետական միության հերոսներ։ Այս բոլորը հպարտության պատճառ է։ Պատմում են ու նորից վերապրում պատերազմը։ Նորից հերոս են զգում իրենց, ծերունական հայացքում փայլատակում է հաղթական ոգին ու երգում են հաղթանակի երգը։ Բոյ за родину, бой за Сталину, боевая честно дорогой, танки новые, бой готовые, разобьем по-сталински врагов. Մայիսի 9-ին մարդաշատ էր նաև Եռաբլուր Պանթեոնը։ Այստեղ էին հավաքվել Շուշիի ու Արցախ աշխարհի ազատագրական մարտերում ընկած տղաների հարազատները, մարտական ընկերները։ Շնորհավոր տոնդ, բոլոր ժամանակների հայ զինվոր։ Շարունակում ենք հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի թեման։ Հաղթանակ, որի կերտման գործում անուրանալի է նաև հայ ժողովրդի ավանդը։ Եվ ահա մայիսի 9-ին շիրակցի վետերանները հավաքվել էին հայրենական մեծ պատերազմում զոհված մարտիկների հիշատակին կառուցված Մայր Հայաստան հուշահամալիրում։ Հայրենական մեծ պատերազմի մասին բազում գրքեր ու հոդվածներ են գրվել, դարերով էլ դեռ կխոսվի։ Որն էր հաղթանակի գրավականը, անշուշտ զինվորականի ոգին, իսկ զինվորականը հաջողության կհասնի ու բարոյապես կայուն կմնա միմիայն հուսալի թիկունքի առկայությամբ։ Ամեն ինչ ռազմաճակատի համար, ամեն ինչ հաղթանակի համար կարգախոսն իր մեջ մի ողջ գաղափարախոսություն էր պարունակում։ Թիկունքն ապահովում էր ռազմաճակատի մարտունակությունը, իսկ ճակատը ճանապարհ էր բացում դեպի հաղթանակ։ Որ վարության կտենենք հացը կուտանք ռազմաճակատին, տներից ուրեմն գուլբագը խորդենք, ջերնոսներ պուղարգենք, ֆրոնտ, տակ հակուսներ։ Մալդավիայից մինչև ամբողջ Եվրոպան համարյա, Չեխոսլովակիա, Հունգարիա, Ավստրիա, մինչև մենք գնացինք Օձերը պալատան։ Հունայը մեծ գետ է, հունայից պիտի անցնեին մեր ժողովուրդ, կամուրջ էին սարքել, անուտատ բան պիտի կենեին։ Մեզի ուղարկեցին 6 տանկ, որ կարագենք տագը սարքեն։ Երեկոյ մենք սպասենք այդ պանտոնչիկներն եկան։ Եկան առօտկանով ես զասնավ մեկը երկե այնպես գեղեցիկ եղանակ այևը նոր ելել Դունայից ծովի մեջը երկերգը ուրեմն կարի մայա լուչինկա այն մայա զվեզդա այդ երկը ես տեսասի մարյակ ты сидишь под прицелом, тебя убьют. Живы будем не помрем. Это село есть танки люка пхашо, там тавец црвав այդ մարտը։ Շատերը պիտի կռվեին միասնական պետության կազմում, ընդանուր թշնամու դեմ ու աչքի ընկնեին քաջությամբ։ Շատերը պիտի հեռանային տնից ու տարիներ անց անուններն հայտնվեին հերոսների ցանկերում, որովհետև աչքի էին ընկել անմնացորդ նվիրվածությամբ։ Եվ եթե ինձ հարցնեն ձեր լավագույն օրերից որն էր, ես կասեմ հաղթանակի օրը, որտեղ վերջերս մեկը եկել էր Բրեստից, ես հուզվում եմ մի քիչ երևի չի ստացվի խոսքս, ասեց գիտեք ձեր հոր անունը Բրեստի հուշակարին կա, Մաթեոսյան Վարշավ Գրիշի։ Եվ երևի ինձ համար ամենալավագույն օրն է։
Հաղթանակը միասնական էր ու բոլորինը, բազմազգ ժողովրդից յուրաքանչյուրն իր ներդրումն ունեցավ ու իր մասը։ Նպատակը մեկն էր ֆաշիստական ժանդախտից աշխարհը զերծ տեսնելը։ Բոլորն համոզվեցին, որ հայ զինվորին կարելի է նույնիսկ ամենապատասխանատու առաջադրանքը վստահել։ Հայ ժողովրդի վաստակն այս հաղթանակում մեծ է։ Այլ ազգերի հետ հայերն ուսուսի տված անձնվիրաբար կռվեցին, շատերն իրենց կյանքը տվեցին, իսկ ողջերը լավ են հասկանում, որ հաղթանակը թանկ գնով տրվեց։ Ասել ենք ու դեռ 1000 անգամներ կարող ենք կրկնել, որ մենք այսօրվա խաղաղության համար նրանց ենք պարտական։ Ում մտքով կանցներ, որ տարիներ հետո հայը նորից ձեռքը զենքին է մեկնելու ու հաղթանակ է տոնելու նույն մայիսինին, քանի որ հենց նույն օրն ազատագրվելու էր Շուշին։ Թշնամին դեռ չի հանդարտվել, նորից արկածախնդրության է ձգտում, սակայն յուրաքանչյուր փորձ հաստատ արժանի հակարվածը կստանա։ Ամեն տարի մայիսի 8-ին էլ նշվում է երկրապահ կամավորականների օրը, բայց ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի Եռաբլուր Պանթեոնը բազմամարդ էր մայիսի 11-ին։ Արցախյան ազատամարտում զոհված կամավորականների հիշատակին հարգանքի տուրք մատուցելու են եկել Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Մանվել Գրիգորյանը եւ այլ բարձրաստիճան հյուրեր։ Պատանի երկրապահներն են, որ իրենց ցուցադրական ելույթներով ներկաներին եւս մեկ անգամ հավաստեցին։ Հերոսների սխրանքներով է դասյարակվում երիտասարդ սերունդը, եւ պատահական չէ, որ երկրապահ կամավորականների օրվա արդիվ բազմամարդ էր կրկին Եռաբլուր Պանթեոնը։ Իր շնորհավորանքի խոսքում էլ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանը նշեց, որ Երկրապահի օրը հայրենիքի համար մարտնչող, ազատագրող, սահմանը պահող հայ զինվորի մեծարման օրն է։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն էլ մայիսյան հաղթանակների կապակցությամբ շնորհավորելով ներկաներին, ընդգծեց հատկապես նմանաբնույթ միջոցառումների կարևորությունը մատաղ սերնդի դասյարակության համար, քանի որ նախարարի խոսքերով իրենց արարումների մեջ երիտասարդներն օրինակելի կեցված կդրսևորեն։ Չէ՞ որ մեր պապերի ու հայրերի մեծ հայրենականում ցուցաբերած սխրանքներն են դարձել մերօրյա հաղթանակների երաշխիքը։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ անդրադառնանք Պաշտպանության նախարարության վարչական համալիրում այսօր տեղի ունեցած հանդիպմանը։ Մայիսի 12-ին Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը ընդունել է սփյուռքահայ բարերարներ Վարդգես եւ Մերի Նաջարյաններին։ Ողջունելով հյուրերին Սեյրան Օհանյանը կարևորելով բարերարների ունեցած ավանդը ռազմաբժշկական ոլորտի կայացման ու զարգացման համար շնորհակալություն է հայտնել Վարդգես եւ Մերի Նաջարյան ամուսիններին։ Նշենք, որ Նաջարյան ամուսինները արդիական բուժ սարքավորումներ են հատկացրել ռազմաբժշկական հաստատություններին։ Հանդիպման վերջում Պաշտպանության նախարարը Վարդգես եւ Մերի Նաջարյան ամուսիններին պարգևատրել է Հայաստանի Հանրապետության զինված ուժեր 20 տարի հոբելյանական հուշամեդալով։ Անշուշտ ես սպիրկի մեջ կապրեմ, բայց ես ինձ սպիրկը հայ չեմ զգար։ Եվ ինձի համար բարդ կնկատեմ իմ ժողովրդից օգնել մինչև այնադեմ որ գրնամ։ Եվ գարձես հոսկալով ավելի վերագենտրանանք ավելի ատիրանտը մեր մեջ կա որ գարելին ենք երբ կտեսնենք հոս բագասի ինչ է ինչպես կրնանք օգնել երբ վերադառնանք պիտի աշխարհին նորեն շարունակել մեր գործը Եվ ասիկա գուզեմ որ արտասահմանի ժողովուրդն ալ գիտնա որ ան ներդրումը որորած են գրնամսել որ եթե մեկ տված են 10-ի կորձ եղած է Ղարաբաղի մեջ այդ քեղեցիկ շենքերը, քեղեցիկ փողոցները, թբրոցները, հիվանդանոցը, նոր հիվանդանոց զինվորական, այդ զինվորները, իրենց մաքուր սկեսները, գարձես բոլորովի նոր աշխարհի մեջ կգտնվեի։ Ես իրականության մեջ չէի գրնար Երևանի, եթե մեկ ինձ իսեր որ այս Ղարաբաղն է, չպիտի հավատայի, եթե աչքերով չտեսնեի։ Մայիսյան տոներին զուգահեռ ազգային բանակը շարունակել է իրականացնել մարտական պատրաստության պլանով նախատեսված գործընթացները։ Այսպես, ուսումնական զորամասերում ավարտվեցին կրտսեր հրամանատարական կազմի քննությունները եւ նրանք այսօրերին մեկնում են ծառայության նոր վայրեր։ Այդ գործընթացը Մարշալ Բաղրամյանի անվան ուսումնական զորամասում ուղեկցվել է հանդիսավոր միջոցառմամբ։ Մայիսի 11-ի առավոտյան Մարշալ Հովհաննես Բաղրամյանի անվան մոտորաձգային ուսումնական զորամասում կազմակերպվեց հանդիսավոր տողան, որով ավանդաբար ավարտվում է հերթական ուսումնական փուլը։ Հանրապետության զինված ուժերի կրտսեր հրամանատարական կազմի գլխավոր դարբնոցի հարյուրավոր կուրսանտներ զորամասի մարտական դրոշով, զինվորական նվագախմբի հանդիսավոր քայլերթերով, բարեմաղթանքներով,
հրաժեշտ են տալիս մի ռազմական կրթօջախի, որտեղ նրանք սերտել են երիտասարդ մարտիկից ծրագրով նախատեսված ռազմականացված առօրյայի բոլոր տարրերը, մոտորաձգային ջոկի, հետևակի մարտական մեքենայի, հրաձգային ստորաբաժանումների հաշվարկի հրամանատարների որակավորում ստանալու համար։ Այստեղ զորամասում պատրաստվում են նաև մեխանիկ վարորդներ եւ նշանառու օպերատորներ։ Կրսեր սերժանտի կոչումը շնորհվել է ջոկի հրամանատարներին, նաև գերազանց գնահատականներով ավարտական քննությունները հանձնած նշանառու օպերատորներին։ Այս ուսումնական փուլից հրամանատարները գոհ են։ 2011 թվականի աշնանային զորակոչի ընթացքում Հանրապետական հավաքակայանում զորակոչիկներին ընտրելիս հրամկազմը առավել խիստ մոտեցում է ցուցաբերել։ Նման մոտեցման արդյունքները պարզորոշ զգացվեցին ավարտական քննությունների ժամանակ։ Հատկապես գոհ եմ մարտական մեքենաների մեխանիկներից եւ նշանառուներից, տանկի մեխանիկներից եւ նշանառուներից ցուցաբերել են բարձր ցուցանիշ, մոտավորապես 408 զինծառայողներ ստացել են լավ գնահատական, դա իմ կարծիքով շատ բարձր ցուցանիշ է եւ կրակայինի եւ վարման համար։ Ավարտական վկայականներ ստացած արդեն նախկին կուրսանտներին շնորհավորեցին իրենց իսկ հասակակիցները, ուսման մեջ օրինակելի վարքով ու գերազանց գնահատականներով աչքի ընկած կրսեր հրամանատարները զորամասի եւ պաշտպանության նախարարության բարձրաստիճան սպաներ։ Հետևելով կրսեր սերժանտների ձիգ կեցվածքին, հստակ քայլին, մարտական դրոշին հրաժեշտ տալու պահերին, մտովի վեր հիշում ես զորամասում անցած նրանց ուղին, շարային, կրակային, ֆիզիկական պատրաստության, մարտավարության, մեքենավարման, հասարակական պետական պատրաստության դասաժամերը։ Զորամասի հրամանատար գնդապետ Գևորգ Ենոքյանի սպայական եւ դասախոսական կազմերի ղեկավարությամբ տղաները դարձել են ցիկ եւ կազմակերպված զինվորականներ, ովքեր զորքերում կփոխարինեն նույն ուղին անցած կրսեր հրամանատարներին։ Նրանց լեգենդար մարշալի անունը կրող ուսումնական զորամասի շրջանավարտներին կվստահվի հայրենիքի պաշտպանության սուրբ գործը եւ զորքերում նրանք պետք է ապացուցեն, որ արժանի են այդ առաքելությանը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում գործում է պայմանագրային սերժանտների ինստիտուտը, որտեղ զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում ծառայելու համար պատրաստվում են դասակի հրամանատարների տեղակալներ։ Պայմանագրային սերժանտական զինվորական ծառայության դասընթացների տևողությունը 4 ամիս է։ Դասընթացներին կարող են մասնակցել մինչև 25 տարեկան պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն անցած շարքային կազմի պահեստազորայինները եւ զինված ուժերում 1.5 տարի ծառայած պարտադիր ժամկետային ծառայողները, ովքեր ունեն միջնակարգ կրթություն պիտանի են շարային ծառայության համար։ Դասընթացների ընթացքում կուրսանտները կստանան 85,000 դրամ ամսական բավարարում, իսկ ուսման ավարտից եւ զորքերում ծառայության անցնելուց հետո մինչև 150,000 դրամ աշխատավարձ։ Ծառայության ընթացքում սերժանտները կօգտվեն զինծառայողների եւ նրանց ընտանիքների անդամների սոցիալական ապահովության մասին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից եւ արտոնություններից։ Մանրամասն տեղեկությունների համար դիմել տարածքային զինկոմիսարիատներ կամ զանգահարել 29 44 53 հեռախոսահամարով։ Մայիսյան տոների արդիվ պաշտպանության նախարարի խորհրդական գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանն այցելել է Արագածոտնի մարզի Սասունի գյուղի եւ Երևանի համար 195 ավագ դպրոցներ, ինչպես նաեւ հյուրընկալվել է Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանում։ Ներկայացնում է իմ գործընկեր Վարդան Ավանեսյանը։ Սասունի գյուղի դպրոցի աշակերտական եւ ուսուցչական անձնակազմը մեծ ուրախությամբ ընդունեցին պաշտպանության նախարարի խորհրդական գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանին։ Նա ողջունելով դպրոցականներին եւ նրանց ուսուցիչներին շնորհավորեց մայիսյան հաղթանակների կապակցությամբ, ինչպես նաեւ պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի անունից դպրոցի տնօրենին հանձնեց նոր 8 հրացան, որը նախնական զինվորական պատրաստություն առարկայի շրջանակում կկիրառեն դպրոցականները։ Այնուհետև գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանն այցելեց դպրոցի վերանորոգվող մարզահրապարակ ընթացիկ աշխատանքներին ծանոթանալու համար։ Սասունի գյուղից հետո Մուրադ Սարգսյանն այցելեց Երևանի համար 195 ավագ դպրոց, որտեղ կազմակերպվել էր Շուշիի ազատագրման 20-ամյակին նվիրված միջոցառում։ Աշակերտները երաժշտական կատարումներով եւ ասմունքով հակիչ ներկայացրին Շուշիի ազատագրումը, եւս մեկ անգամ թերթելով հայոց պատմության փառահեղ էջերը։
Նմանաբնույթ միջոցառումները անշուշտ փաստում են, որ դպրոցներում մեծապես կարևորվում է նորօրյա սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակությունը եւ հենց այսպիսի միջոցառումներն էլ մեծ ողջևորություն են առաջացնում աշակերտների շրջանում։ Միջոցառման ավարտին էլ ակտիվ մասնակցության, ինչպես նաեւ ռազմահայրենասիրական դաստիարակության գործում կարևոր դեր խաղալու համար պատվոգրերով պարգևատրվեցին դպրոցի տնօրենը, զինղեկը եւ մի խումբ աշակերտներ։ Մայիսի 11-ին էլ Երևանի Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանում գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանը հանդիպեց ուսանողների հետ։ Ազգային բանակի կազմավորման 20-ամյակի, ինչպես նաև մայիսյան տոների առթիվ համալսարանի ղեկավարությունը պարբերաբար հանդիպումներ է կազմակերպում Արցախյան ազատամարտի մասնակից անվանի զինվորականների հետ, եւ ահա այս հանդիպմանը նախ ներկայացվեց Մուրադ Սարգսյանի կենսագրությունը, այնուհետև նա անձամբ պատմեց իր մարտական ուղու մասին, թե ինչպես ազատամարտի տարիներին եկավ Հայաստան եւ զինվորագրվեց հայրենիքի պաշտպանության սուրբ գործին։ Հանդիպման ընթացքում ուսանողները նաև իրենց հետաքրքրող հարցերը հղեցին գեներալ լեյտենանտին։ Միջոցառման ավարտին էլ Մուրադ Սարգսյանը ուսանողության շրջանում ռազմահայրենասիրական գաղափարների ամրապնդման համար պարգևատրեց մի շարք ուսանողների եւ դասախոսների, ինչպես նաև պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի անունից նրանց հանձնեց ձեռքի ժամացույցներ։ Ավան վարչական շրջանի համար 87 դպրոցում էլ օրերս տեղի ունեցավ զոհված ազատամարտիկներին նվիրված հուշակոթողի եւ նախնական զինվորական պատրաստություն առարկայի դասարանի բացման հանդիսավոր արարողություն։ Միջոցառմանը ներկայ է եղել նաեւ մեր նկարանող խումբը։ Արցախյան պատերազմի դաշտերում մարտնչել են նաև համար 87 դպրոցի շրջանավարտ սաները, որոնցից ոմանք այդպես էլ չտեսան Բերգրալի հաղթանակը։ Եվ ահա մայիսի 2-ին տոնական տրամադրություն է դպրոցում։ Աշակերտները ողջավորությամբ սպասում են իրենց դպրոցի զոհված ազատամարտիկներին նվիրված հուշակոթողի բացման հանդիսավոր արարողությանը։ Խաչքարի բացման պատիվն էլ վերապահված էր դպրոցի զոհված սաների մայրերին, ազատամարտիկ հասարակական կազմակերպության նախագահ Հայկ Հարությունյանին եւ ժամկետային զինծառայող Համլետ Փարիսյանին։ Խաչը պատկերված է սրի տեսքով, հպարտության ու հաղթանակի խաչը, որն ամեն վայրկյան սուր կդառնա յուրաքանչյուրի ձեռքին։ Այսպես ներկայացրեց Խաչքար հուշակոթողի խորհուրդը նրա հեղինակը, քանդակագործ Վարազդատ Համբարձումյանը։ Խաչքարի ոցման արարողությունից հետո յուրաքանչյուրն ասելիք ուներ, սրտի խոսքը դպրոցի սաներին փոխանցելու ցանկություն։ Ազատամարտիկ ռազմահայրենասիրական բարեգործական հասարակական կազմակերպության կողմից դպրոցի սան զոհված ազատամարտիկներն ու մանկավարժ Նելսոն Գասպարյանը հետմահու պարգևատրվեցին կազմակերպության շքանշաններով, իսկ դպրոցի տնօրենը ուսուցիչներն ու որոշ հյուրեր պատվոգրերով ու շնորհակալագրերով։ Իր խոսքում էլ դպրոցի տնօրեն Նարգիս Զեյնալյանն անթաքույց հուզմունքով կարևորեց նմանաբնույթ միջոցառումների անցկացումը եւ մասնակցության համար շնորհակալություն հայտնեց բոլորին։ Այս ամենից հետո տեղի ունեցավ դպրոցի նախնական զինվորական պատրաստություն առարկայի դասասենյակի անվանակոչման հանդիսավոր արարողությունը։ Դպրոցի ուսուցիչ ազատամարտիկ Նելսոն Գասպարյանի անունն է կրելու դասասենյակը, վերանորոգված ու անհրաժեշտ սարքավորումներով հագեցած դասասենյակ, որտեղ զոհված երիտասարդների լուսանկարներն են որպես ազատամարտի հերոսական պատմությունների լավագույն օրինակներ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, իսկ վաղը կեսօրին զինուժի կիրակնօրյա թողարկման ժամանակ կարող եք դիտել Հարսանիք լեռներում տեսաֆիլմը նվիրված Շուշիի ազատագրության 20-ամյակին։ Մնացեք խաղաղությամբ եւ մինչ նոր հանդիպում։